Թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենակ իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվես ժայռերի ցած, ով եղավ քո գալուվը կան, գնալը դով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգուշ քայլիր Հայաստանում։ Լոս Անջելոսի Իրանահայ միության եւ ITN հեռուստաընկերության համագործակցությամբ տեղի կունենա գնահատանքի երեկո, նվիրված ասմունքի վարպետ Նունե Ավետիսյանի բեմական գործունեության 35-ամյակին։ Վաստակաշատ ասմունքողը կներկայացնի հայ քնարերգության անմահ գոհարներ։ Հրավիրում ենք հայ պոեզիայի եւ Նունե Ավետիսյանի արվեստի սիրահարներին վայելելու այս բացառիկ երեկոն։ Տեղի կունենա նոյեմբերի 5-ին, երեկոյան 7:30-ին, Իրանահայ միության դահլիճում։ Տոմսերի համար զանգահարեք 818-265-0506։ Համերգի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911։